Ստեղծման հովանավորն է RV Realty անշարժ գույքի գործակալությունը։ RV Realty բնակարանների, առանձնատների, ոչ բնակելի տարածքների, հողատարածքների արք, վաճառք, վարձակալություն։ RV Realty փաստաթղթերի փաթեթի նախապատրաստում և ձևակերպում։ Իրավաբանական խորհրդատվություն փորձառու փաստաբանների կողմից։ RV Realty ճիշտ մոտեցում, ռացիոնալ արդյունք։ Մեր կարոտ ծրագրի ստեղծագործական խումբը Երևան-Վանաձոր ավտոճանապարհով անցել է մոտ 100 կիլոմետր և հասել Սպիտակ, մեր երկրի երիտասարդ գեղեցիկ քաղաքներից մեկը, որը ցավոք աշխարհում հայտնի դարձավ 1988-ի ավերիչ երկրաշարժով։ Թեև 19 դժվարին տարիներ են ետևում, մարդկանց սրտերում ինչ-որ չափով, ինչ-որ կերպ սպիացել են վերքերը, և քաղաքը տեսեք, վերածնվել ներկայանում է առավել գեղեցիկ, տպավորիչ տեսքով, բայց երևի թե Սպիտակը դեռևս շատ երկար լինելու է ցավի և գթասրտության խորհրդանիշ։ Քանիցս մենք ներկայացրել ենք Սպիտակը, դեկտեմբերյան աղետի տխուր հիշողություններով ներկայացրել նաև քաղաքի վերականգնողական կառուցապատման աշխատանքները։ Այս անգամ առաջարկում ենք ծանոթանալ սպիտակցիների կարոտի պատմություններին, ինչպես նաև քաղաքի վերջին տարիների շինարարական նորություններին։ Իսկ վերջին տարիներին, մասնավորապես 1998-ից հետո, այստեղ բեկումնային փուլ սկսվեց վերականգնողական շինարարական աշխատանքներում։ Կառուցվել են Գեռանկյունի կենտրոն 1, կենտրոն 2 և կենտրոն 3 թաղամասերը, Սուրբ Հարություն եկեղեցին, կրթամշակութային մի շարք հաստատություններ։ Ընդ որում դպրոցաշինության ծրագիրն ավարտվել է լիովին, բարեկարգվել են շատ փողոցներ, լուծվել է կենտրոնական փողոցների գիշերային լուսավորության հարցը։ Որոշակիորեն լուծվել է նաև ջրամատակարարման խնդիրը, ասել է տարեց տարի, ամսի ամիս, քաղաքը բնականon հուն է մտել։ Այս տարի առաջին անգամ պետական բյուջեով մոտավորապես 150 միլիոնի ներդրումներ է կատարվել Սպիտակ քաղաքում
ճանապարհների վերանորոգման, գազաֆիկացման եւ այլ կարգի հիմնախնդիրներ լուծելու համար։ Սա վկայում է, որ Սպիտակը գնալով առաջ է ընթանում, Սպիտակը փոխվում է, Սպիտակը բուժում է իր վերքերը, գրեթե արդեն բուժել է։ Այսօր մենք մտածում ենք Սպիտակում արդեն կյանքի որակի բարելավման խնդիրների շուրջ։ Եվ ես վստահ եմ, որ այս սերունդը, նոր սերունդը, տոգորված մեր այսօրվա հաջողություններով, մեր վաղվա ապագայի նկատմամբ ունեցած հավատով, ավելի մեծ հաջողություններ է արձանագրելու։ Ես համոզված եմ, որ Սպիտակցին ուղղելու է իր մեջքը եւ արդեն այդ ճանապարհին է։ Կառուցումից և օծումից ի վեր հիշարժան շատ արարողություններ են տեղի ունեցել Սպիտակի Սուրբ Հարություն եկեղեցում, սովորական դարձել պսակի մկրտության ծեսերը։ Այս անգամ ևս մկրտության արարողություն է, բայց այն առանձնակի հուզմունքով է պատել մասնակիցներին։ Երկրաշարժի օրը 1988 դեկտեմբերի 7-ին է ծնվել Գոհար Նիկոյանը, ուշ երեկոյան Վանաձորում։ Մայրը Տիկին Նվարդը, որ տագնապով է հիշում այն ողբերգական օրերը, վաղուց ցանկանում է կնքել դստերը, նաև որդուն Վահագնին, որ աղետի ժամանակ հազիվ 2 տարեկան էր։ Երկրաշարժից Գոհարիկի ծննդից 19 տարի անց ահա տեղի է ունենում խորհրդանշական արարողությունը։ Իր սաների հարազատներից պակաս հուզված չէ կնքահայրը Սպիտակի քաղաքապետ Վանիկ Ասատրյանը։ Ուսուցեք նրանց պայլանամնիչ, որ պատվիրեցի ձեզ, և ավասիկ ես ձեզ հետ կնեմ բոլորենում, ինչև աշխարհ վախճանը, որ իրենց հին մեղքից թողություն գտնեն, Սուրբ հոգիդ ընդունեն, երկնավոր հորը որդեգրվեն, եկեն քերքայջը արժանավոր ժառանգորդները դառնան։ Ընդունի զորտնեգրություն հորին երկնավորի, լինել ժառանգակից Քրիստոսի տաճար հոգույն սրբով։ Եվ հոգվույն սրբանն գնել արամը Քրիստոսի ծառայությունը մեղած, ընդունի զորտնեգրություն հորին երկաներ, լինել ժառանգակից Քրիստոսի տաճար հոգվույն սրբով։ Կնքայժան ձեր աշկը լույս, Աստծո զավակները եւ ծոցը մինոր ընտանիք ազատ։ Յուղանուշանիսի Քրիստոս եղել է վրա ձեր կնիկ երկնավոր բարգեված են անապականության։ Կնիկ սազված են, կնիկ սամսիկը ես հոտակցել կենացիկյան։ Կնիկս անիսի Քրիստոս պաճար բարեգործեն ամեն առաքինի գործոց եւ արուց։ Կնիկս ասած այն մակուշտի և նորոքի ասատենի աստատեցի փորի ձերում։ Այսօր
դեկտեմբերի 7-ն է բոլոր սպիտակցիներիս համար եւ ողջ հայ ժողովրդի համար տխուր հիշողությունների օր է։ Բայց նաեւ ինչ որտեղ ուրախ ենք, որ կյանքը նորից շարունակվում է եւ այդ արհավատյան մեր գեղեցիկ գոհարն է, որը որ հենց արհավիրքի օրը ծնված արդեն 19 տարեկան, սա շատ հիշարժան է եւ դարեդար նույնիսկ մեր սերնդեսերունդ ինձ թվում է կփոխանցվի գոհարի ծնունդը այնպիսի օր է, որ մոռանալ հնարավոր չի։ Ես սրտան շնորհավորում եմ բոլորիս, բոլոր սպիտակցիներիս կյանքը շարունակելու այս օրվա կապակցությամբ, որ հույսներս չկտրեցինք, շարունակելու ենք, ապրելու ենք եւ ապրելու ենք դարեդար։ Ծնվել է Վանաձորում Գոհարը, արդեն ավերված քաղաքների միջով հույս չունեինք, որ ինչ որ նորից կյանք կլինի, բայց ապրելով Սպիտակում եւ տեսնելով Սպիտակի կառույցները, աճելը, ոնց է նորից մարդիկ իրանց կյանքին են վերադառնում, լրիվ փոփոխություն, նորից բնակարաններով, ամեն ինչով արդեն ոնց որ այդ հավատը վերականգնվեց մեր մեջ, որ կա մեր կողքին ուժեղ մարդիկ, կառուցող մարդիկ, աշխատող մարդիկ եւ շատ շնորհակալ եմ ես մեր քաղաքապետից։ Ես եւ Վահագը միշտ ապրելու ենք Սպիտակում եւ այստեղից ոչ միտեղ չենք գնալու։ Սիրելիներս, ես ձեզ սրտանց շնորհավորում եմ քրիստոնեությունը ընդունելու, հայ սուրբ քրիստոնյա դառնալու կապակցությամբ եւ սիրելի Գոհար, դու արհավիրքի ծնունդ ես, արհավիրքի կյանք ստեղծող էակ ես եւ դու պետք է բախտավոր լինես, կներեք հուզվում եմ եւ նաեւ քաղաքի սիմվոլ ես, շնորհավորում եմ ձեզ կնոջի կապակցությամբ եւ բոլորս այս ծնունդը սիրելով, հարգելով կարողանանք կատարել այնպիսի աշխատանքներ, որ մեր քաղաքը դառնա հին Սպիտակ, եղած արտադրություններով, եղած մարդկանց ուրախությունով, մարդկանց կյանքով եւ այսօր այդ պատասխանը կա քաղաքի տեսքով, ուրախություններով եւ ամեն միջոցառումներով։ Շնորհավոր ձեզ։ Սպիտակ քաղաքի պատմությունը կարծում ենք երկու մասի է բաժանվում՝ մինչև 1988-ի երկրաշարժը եւ երկրաշարժից հետո։ Հին Սպիտակը այլևս գոյություն չունեցող պատկերներով բնակավայրի պատմության, անցած ճանապարհի վկաները, հնագիտական ազգագրական ուշագրավ առարկաներ, նյութեր, կարելի է տեսնել վերջերս վերաբացված երկրագիտական թանգարանում։ Երկրաշարժից հետո այս ցուցանմուշները պահպանվում էին Երևանում, Հայաստանի պատմության պետական թանգարանում եւ միայն ամիսներ առաջ են փոխադրվել Սպիտակ, ժամանակավորապես հանգրվանել Գեղարվեստի դպրոցում։ Շուտով թանգարանին կտրամադրվի առանձին շենք, որտեղ էլ կկազմակերպվի մշտական ցուցադրանք։ Հիմնվել է 1981 թվականի փետրվարի 19-ին Հայաստանի Հանրապետության վաստակավոր ուսիչ հանգուցյալ Վարդան Հովագիմի Սարդանի կողմից։ Մարդ, որը այս նմուշները, եթե դուք տեսնում եք, մեկ-մեկ հավաքել է Սպիտակի տարածաշրջանի գյուղերից, ավաններից, բնակավայրերից, պեղումներից եւ Սպիտակը դարձավ երկրագիտական գեղեցիկ մի հարուստ մշակութային օջախ ներկայացնող քաղաք։ Ցավոք սրտի այդ ամենը երկրաշարժից ոչնչացվեց եւ մենք շնորհակալ ենք այսօր, որ այս թանգարանը կա, որի համար մենք անչափ պարտական ու շնորհակալ ենք Հայաստանի պետական պատմական թանգարանի աշխատողներին, որոնց ջանքերով փլատակներից հանվեցին այս նմուշները, ինչ որ հիմա դուք տեսնում եք, եւ պիտի ասեմ ներկայիս գործող տնօրենին Անելկա Գրիգորյանին, որը այս նմուշները տվեց Սպիտակ քաղաքի ու նաեւ օգնեց մեզ այս ցուցափեղկերը, ցուցասրահները, ինչ որ տեսնում եք, մեզ դրամադրելու համար։
թանգարանի նյութերը պատմում են, որ նախկինում Քրիստոսից առաջ 4-ից առաջին հազարամյակներում Սպիտակի տարածքում եղել է հնագույն բնակավայր։ Հայտնաբերվել են խեցեգործական ուշագրավ առարկաներ, որոնք մեր նախնիների բարձր ճաշակը, կենցաղը եւ հետաքրքրություններն են ներկայացնում։ Ուշ միջնադարում այստեղ հիմնադրվել է Համամլու կոչվող գյուղը, ու թեև վավերագրեր չկան, ուսումնասիրողները ենթադրում են, որ գյուղը հիմնել են պարսկահայքի հեր գավառից գաղթած ընտանիքները։ Այս ենթադրության օգտին է բնակավայրի հին անունը, որ պարսկերեն համամ, բաղնիկ բառից է ծագում։ Խորհրդային տարիներին, երբ կառուցվում էր շաքարի գործարանը, հայտնաբերվել են հին բաղնիքի մնացորդներ, կավե մեծ կարասներ, խողովակներ։ Ասենք, որ քաղաքի նոր Սպիտակ անունը տրված 1949 թվականին կապվում է տարածքում եղած կրաքարի հանքերի հետ։ 1801 թվականին Փամբակգետի բարձրադիր ափին տարածված գյուղը Հայաստանի հյուսիս-արևելյան գավառների հետ միավորվում է Ռուսաստանին։ Տարեգրությունն այստեղ ավերիչ երկրաշարժեր է գրանցել նաև 1827, 1828 եւ 1834 թվականներին։ Այն ժամանակ գյուղն ուներ ընդամենը 466 բնակիչ, 1939 թվականին Սպիտակն ուներ 5000, իսկ 88-ի երկրաշարժից առաջ մոտ 21000 բնակիչ։ 1970-80-ական թվականներին քաղաքը հայտնի էր 15 մեծ ու փոքր արդյունաբերական ձեռնարկություններով, մասնավորապես շաքարի, կիտրոնաթթվի, վերելակների գործարաններով, կարի արտադրական միավորումով, ալրաղացով, ուներ 7 միջնակարգ, երաժշտական, գեղարվեստի ու մարզական դպրոցներ, 2 կինոթատրոն, մարզահամալիր, մշակույթի տուն, առողջապահական եւ այլ հաստատություններ։ Մեր Սպիտակի ավանդույթի համաձայն փուռ են կապել կարտոշկա խորովելու համար ու շատ համով է ստացվում մեր մոտ։ Հենց որ հեսա կանենք փորձենք իր հետ գնանք, որ ճիշտ եմ ասում։ Ահա, այս ծածկեցինք արդեն, շարեցինք մեջը, ծածկեցինք։ Սովորաբար կարտոշկեն հանելու ժամանակ են անում, հիմնականում, բայց որ երբ պադայի միտքդ փոխեցիք, կարակարնեք ու դեք խմեք, ինչ կա։ Տասնինը տարի անց երկրաշարժից հետո կյանքը շարունակվում է, մարդիկ աշխատում են, ապրում են, բայց չեն մոռանում դեկտեմբերի 7-ի, որովհետև բոլորն էլ զոհեր ունեն, հիշում եք այդ օրերը։ Ես ունեմ 5 հատ երեխա, ունեմ հարս, 2 հատ հարս եւ 3 հատ թոռնիկ։ Ապրում ենք մեր հողամասը մշակելով, ստեղծում, անասնապահությամբ ենք զբաղվում, մեր երեխաներին պահում ենք այդպես։
20-ից 7 տարի առաջ Սպիտակը այլ տեսք ուներ, այսօր ավելի պայծառ եւ ավելի լուսավոր տեսք ունի։ Նաեւ ունենք սպասելիքներ, որպեսզի մեր ժողովուրդը ավելի լավ տեսնի Սպիտակը։ Ողջ ելնեք, հարգելի հարազատներ։ Այսօրվա պահով հավաքվել ենք մեր դեկտեմբերի 7-ի առիթով, բայց կյանքը շարունակում է, հարկավոր է կյանքի հետ համակերպվել, դեպի լավը մտածել, լավը անել։ Լավը երևում է մեր Սպիտակը, որ արդեն օրեցօր լավանում, բարգավաճում, գեղեցկանում է։ Մեր ժողովուրդը կամաց ոտքի են կանգնում։ Բերեք խմենք մեր ժողովրդի այն լավ տրադիցիաների կենացը, որ միշտ հիշողությունն է լավը, ուրախությունն է լավը։ Ողջ ելնեք, հարգելի հարազատներ։ Հին Սպիտակի պատմությունը թանգարանում է, իսկ նոր Սպիտակի տարեգրությունը հիշարժան բոլոր մանրամասներով ներկայացնում, արտացոլում է 2002 թվականից հրատարակվող վերածնված Սպիտակ քաղաքային թերթը։ Խմբագրասենյակում երբեմն հերթական համարի լույս ընծայումը տոն է դառնում։ Թերթի աշխատակիցներն էլ հրատարակության են պատրաստել վերածնված Սպիտակ պատկերազարդ գիրք ալբոմը, ուր հին ու նոր Սպիտակի պատմությունն է։ Սպիտակը ունեցել է շրջանային թերթ։ Մեր թերթը լույս է տեսել 1939 թվականից։ Անցած տարիների ընթացքում հրապարակվել է Սպիտակի կոլտնտեսական, Փարոզ, Լուսարձակ, Սպիտակ անուններով։ Երկրաշարժի ժամանակ թերթի լույսընծայումը դադարեց։ 10 օր հետո կենթանի մնացած խմբագրության աշխատողների եւ տպարանի կոլեկտիվի ջանքերի շնորհիվ լույս տեսավ առաջին համարը, այսպես կարող ենք ասել, որովհետեւ թերթի կենսագրությունը ասես նոր էր սկսվելու։ Մի բան հաստատ կարող եմ ասել։ Տարիներ հետո Սպիտակցին կարողացավ վերականգնել իր հոգեկան գեղեցիկ զգացումները եւ այն ծանր օրերը հաղթահարելուց հետո եկել է հասել է այն օրվան, որ լիարժեք կարող է եւ ուրախանալ եւ վայելել պահի բերկրանքը։ Այո, այսօր ոչ միայն վերականգնվել են մեր քաղաքի շինությունները, այլ նաեւ մարդկանց հոգիները։ Մեր աղետյալ քաղաքի համար պետբյուջեի միջոցներով հատկացվել է 35 բնակարանների գնման վկայականներ եւ այդ լուրը վերջի լուրն է, որ տպագրվել է մեր թերթում։ Ընդհանրապես դեկտեմբերի 7-ին մեզ մոտ ավանդույթ է նաեւ մինչեւ հուշարձան, զոհերի հուշարձան այցելելը մի բաժակ գինի խմել մեր գրչակից զոհված ընկերների եւ ընդհանրապես աղետի բոլոր զոհերի հիշատակի համար։ Նոր Սպիտակի տարեգրության գրեթե բոլոր մեծ ու փոքր անցքերի քաղաքը կառուցողների մասին շատ բան կարելի է իմանալ վերածնված Սպիտակ թերթից։ Կարելի է իմանալ, որ 1998-ից մեծ մասշտաբով ծավալված բնակարանաշինությունը հիմնականում կատարվել է պետբյուջեի, ԼԻՆՍ-ի, Հայաստան համահայկական հիմնադրամների միջոցներով։ Զգալի օգնություն են ցուցաբերել սպիտակցիներին նաև ԱՄՆ-ի միջազգային զարգացման գործակալությունը, Ուրբան ինստիտուտը եւ Կաթոլիկ օգնության ծրագիրը։ Վերածնված Սպիտակ քաղաքային թերթն է հանրությանը ներկայացրել վիճակագրական ուշագրավ տվյալներ եւ քաղաքի կառուցապատման եւ մյուս ոլորտներից։ Ըստ այդ տվյալների մինչև 2007 թվականը Սպիտակում կառուցվել է 1034 բնակարան եւ 861 առանձնատուն։ Ասել է բնակարանով ապահովվել է 1895 ընտանիք, եւս 350 ընտանիք հերթում է։ Ներկայում 15000-ից անցնում է Սպիտակի բնակչության թիվը։ Ուրախալին այն է, որ այլևս ազատ թափուր չեն բնակարանները թե նորակառույց շենքերում եւ թե առանձնատներում։ Սպիտակցիները գալիս են հեռուներից, այլ բնակավայրերից, դարձյալ կապվում տարեցտարի գեղեցկացող իրենց ծննդավայրին եւ քաղաքը ավելի հպարտ է ներկայանում իր զավակներով։ Օրորի գեղեցկանում է Սպիտակը, ավելանում է հուշարձան կոթողների թիվը։ Վերջինը այս մեկն է, թող որ տխուր հիշողությունների առիթով, սակայն քարե արծիվը հզորություն, հաղթանակ է խորհրդանշում։ Եվ նրան, եւ վերածնված քաղաքին,
պահապան է լինելու Սուրբ խաչը։ Հաղորդման հովանավորն է RV Realty անշարժ գույքի գործակալությունը։ RV Realty բնակարանների, առանձնատների, ոչ բնակելի տարածքների, հողատարածքների արք, վաճառք, վարձակալություն։ RV Realty փաստաթղթերի փաթեթի նախապատրաստում եւ ձևակերպում։ Իրավաբանական խորհրդատվություն փորձառու փաստաբանների կողմից։ RV Realty ճիշտ մոտեցում, ռացիոնալ արդյունք։